պրեսի ներողությունով խնդրում թեմայից մի փոքր շեղվելու համար, բայց նա խնդրեմ անդրադառնալ այս երկու օրերին Գորիս Որոտան ճանապարհին տեղի ունեցող իրադարձությունների եւ ադրբեջանական զորքը ոստիկանական կետը տեղադրել եւ Հայաստան մտնող Իրանի իրանական բեռնատար մեքենաները կանգնեցնում են, գումար են գանձում. Սա արդյոք չին խանգարում նաև Հայաստանի տնտեսազարգացման հարցում եւ առհասարակ Ամերիկայի դիտ որոշումը կատարվող իրադարձությունների position of the United States about this event. So what we think is extremely important and what we're seeing happening in Տափազանց կարևոր է այն ինչ տեսնում ենք Գորիս Կապան ճանապարհին եւս կարևոր է եւ սա մի բան է որը մենք արդեն բազմիցս նշել ենք նոեմբերին կայացած կրակի դադարեցման մասին համաձայնագրից հետո եւ ես կկրկնեմ այն ինչ բազում այլ առիթներով ասել եմ որ մենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը չենք համարում լուծված եւ որ գտնում ենք որ կարիք կա համապարփակ կարգավորման երկու երկրների միջեւ այս հարցերի լուծման նպատակով դիտում դեսպան հայտարարում եք որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը լուծված չէ նախորդ շաբաթել դրա մասին հայտարարեցիք եւ ասացիք որ կողմերը պետք է բանակցային սեղանի շուրջ վերադառնան դուք ԱՄՆ-ն ջանքեր են ներդրում դրա համար խնդրում ասեք ինչպես եք արձագանքում Բաքվի հայտարարությանը, որ անչափ ձեր հայտարարությանը հաջորդեց, որ ձեր հայտարարությունը անդրադառնալի է եւ բանակը հակամարտությունը արդեն իսկ լուծված է եւ Ադրբեջանը ճանաչել է իր անչափ վերականգնել Well, I don't really have anything more to add to what I've already said. Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը լուծված չէ եւ մնում է Մինսկի խմբի օրակարգում Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումն է։ Չունեմ ոչինչ ավելացնելու։